Հանգչին որ են, ես այս պահին կարդում եմ Ջոն Ստրելեքի «Սրճարանը աշխարհի եզրին» գիրքը, քանի որ կազմը շատ գունավոր էր, վերցրել եմ, որպեսզի կարդամ։ Գիրքը վերցնելուց հետո ես տեսա, որ գրքի կազմին գրված է, որ նա ամենաշատ վաճառվող գրքերից է։ Համարվում է բեսթսելլեր։ Թարգմանվել է շուրջ 30 լեզվով, 10 տարի Գերմանիայում ամենաշատ վաճառվող գրքի հերոսը Ջոնն է։ Նա փորձում է գտնել ով եմ ես, ուր եմ գնում, երջանիկ եմ արդյոք հարցերի պատասխանները։ Այդ հարցերի պատասխանները գտնելու համար նա հայտնվում է մի առեղծվածային հարցերի սրճարանում։ Ջոնը աշխատանքի չէր գնում, ալարկոտ էր, բայց իր համար աշխատանքը հաճելի էր, հոգնել էր ուղղակի, դրա համար էլ արձակուրդ։ Դեռևս այսքանն եմ կարդացել, շարունակեմ կարդալ և կփորձեմ հասկանալ, ես Ջոնի նման հասկացա, թե ինչու է այսպես հարցի պատասխանը։ Ցտեսություն։ Բայց մի րոպե։ Խորհուրդ եմ տալի բոլորին գիրք կարդալ։ Գիրք կարդալը շատ հետաքրքիր բան է և նաև երբ որ կարդում ես արկածագիր գրքեր, դու այդ արկածները կարդալուց գնում ես արկածների հետևից, իսկ գիրքը շարունակելի է, երկրորդ մաս լինում։ Գիրք կարդալը նաև մոտիվացնում է մեր արարքներին։ Այ հիմա ցտեսություն։